Այս երեխաները բոլորը բուժման կուրս են անցել Գյումրու վերականգնողական կենտրոնում մասնագիտական լուրջ մոտեցումների շնորհիվ։ Այսօր կարողանում են տեղաշարժվել, ավելին երգել, արտասանել և նվագակցել։ Գյումրու վերականգնողական կենտրոնում սկսել են կիրառել երաժշտական թերապիան։ Երաժշտական թերապիան սա ոնց որ լրացուցիչ մոտեցում լինի, սա մեր ինքնական, մեր կողմից հետ առաջարկվել, մեր կենտրոնի ջանքերով և ստեղծվել են հնարավորություն ստեղծելու և 2-3 ամիս աշխատելուց հետո կարողացանք այս փոքր հաշվետու համերգը տալ այս փոքրիկ նվագախմբով, որպիսի մենք ինքներս էլ հասկանանք արդյունավետ է այս մոտեցումը, թե ոչ արդյունավետ։ Երաժշտական թերապիան առաջին անգամ է այստեղ կիրառվում գաղափարից անցել են գործի, հաշվի առնելով բուժում ստացող երեխաների, նրանց ծնողների և մասնագետների ցանկությունն ու կարծիքը։ Ամեն ինչ դեռ նոր է այստեղ սկսվում, սակայն երգող և նվագակցող երեխաների ոգևորությունը հաստատ չի մարի, վստահեցնում է կենտրոնի տնօրենը։ Երաժշտական թերապիայի միտքը մշտապես ուղեկցել է վերականգնողական կենտրոնի տնօրենին, այսօր արդեն դարձել է իրականություն։ Փոքրիկների հետ մեծ աշխատանք է տանում երաժիշտ Նաիրա Գալոյանը։ Ըստ վիճակա դրական տվյալների, այն երկրները, որոնք բարելավված պայմաններ են ստեղծել այս երեխաների համար, նրանցից շատերը դարձել են մեծ արվեստագետներ, երաժիշտներ, նկարիչներ։ Երաժշտությունը դա հզոր ուժ է, և այն ուղում է մեր երեխաներին պայքարելու և հաղթահարելու իրենց խնդիրները։ Հաճելի է տեսնել, թե նրանք ինչպես են մեծ հաջողվում ու ուրախությամբ նվագակցում դուդուկի հոգեթող հնչյունների, կիթառի քաղցրաշունչ երևույթների ու դաշնամուրի լուրջ մեղեդու հետ։ Այստեղ մենք ունենք մեր տնօրենի կողմից կրված այն հուշերը, այս գործողությունները, որոնք ապրեցինք այս մի քանի ամիսների ընթացքում և սիրով տիկինանայի ուզենանք նվիրել։ Այս կարևոր ձեռքբերման մեջ մեծ է նաև աշխարհահռչակ հայազգի տենոր Վանո Թադեոյի ներդրումը։ Մշտապես նրա ուշադրության կենտրոնում են եղել հաշմանդամություն ունեցող երեխաները, հատկապես տեսողական խնդիրներով փոքրիկներն են առավել զգայուն երաժշտության նկատմամբ, ասում է նա։ Հիմա, երբ վերականգնողական կենտրոնում արդեն անցել են երաժշտական թերապիայի, նա մեկ անգամ ևս համոզվել է, որ այդպիսի խնդիրներով երեխաները կարող են բեմում մեծ ապագա ունենալ։ Ես կարողացա ընտրել երեխաների, որոնց մեջ ես տեսնում եմ ինչպես է զարգանում այդ երաժշտական թերապիայի արդյունքը, որը ուղղակիորեն կրթում է իրենց հոգեբանությունը և աշճանաբար մտնում իրենց բնության մեջ, արյան մեջ։ Գյումրու վերականգնողական կենտրոնում իրականացված այս ձեռնարկը նաև ողջունվեց Շիրակի մարզպետարանի պատասխանատուների կողմից։ Ես չգիտեմ, դեռևս մենք ինչքան ենք այս երաժշտական թերապիայի օգնությամբ բացահայտելու, ես համոզված եմ տաղանդել։ Չէ, որ իրոք նման խնդիրներ ունեցող երեխաներ արդեն համաշխարհային բեմում կարողանում են զարմացնել շատ շատերին։ Հնչում էր այստեղ մեղեդին, հնչում էր երաժշտական տարբեր, նույնիսկ շատ տարօրինակ գործիքներից, հնչում էր նույնիսկ կախարդական ծրագրերից, և այդ երաժշտությունը իրոք մեզ համոզեց, որ շատ բուժիչ, բարություն սերմանող, հոգիներ ու սրտեր մեղմացնող են։ Ես կնախանձեի մայրաքաղաքի շատ հաստատություններ, նույնիսկ Եվրոպայում մենք երբ որ տեսանք այսպիսի բան, երբ որ մտավոր կարողություններ ունեցող և ընդհանրապես ֆիզիկական կարողության երեխաները նման օրինակ երեխաների ունեն, մենք հիացած եկել և ասում ենք մենք բոլորին ասենք։ Բարձրագույն ոտամեր կողքին ես շնորհավորում եմ։ Երաժշտական թերապիան զուգակցելով կենտրոնում իրականացվող այլ բուժական և վերականգնողական թերապիաների հետ տվել է սպասվածից առավել դրական արդյունք, այն պետք է շարունակվի և զարգացում ապրի։ Այս պահին արձագանքները միայն դրական են և երեխաների մտավոր հնարավորությունները և տրամադրության փոփոխությունը և հոգեբանական կարկամության վերականգնումը, այսինքն այն երեխաները, որոնք ունեն ընկղճախտ, որոնք ունեն հոգեբանական խնդիրներ, իրանց մոտ մեծ ընթացքով բացահայտումներ եղել են և իրենք տրամադրությունը, փոփոխությունը, ընտանիքը, խաղաղություն, որպես երաժշտական թերապիան ներմուծված, անընդհատ սպասել են, որ նորից կգան այս հանդիպման, նորից կգան այս պարապմունքներին մասնակցելու։ Վերականգնողական կենտրոն այցելող բոլոր երեխաներն իրենց և ծնողների ցանկությամբ կշարունակեն անցնել երաժշտական թերապիայի կուրս, այն դուր է գալիս բոլորին և չունի ոչ մի բացասական դրսևորում։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան այսօր։